Առաջինն է դուժողների հարցն է, ես այսքան ժամանակ է դուժողի դաշտարակի ինքը շատ լկտի է իրան պահում, ինքը ուզում էր ինձ համեմատել Նարի Հունանյանի հետ, իրա հերը եղել է դաշնակ, հասկանում ես, ինքը հշից, մյուս, ինքը ասում է հերս 30,000 փախստական էր պահում, մյուս, հա, Սփյուռքի փողերով պահում էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանին ընեցանեին պատերազմը կրվել, որ հրաժարական անտար և այլն գային իշխանության, իր արած այնքան բան է եղել, որ ինքը թո մի քիչ խոսա, ինքը էլ փոքր էլ չէլ իմացել, որը որից հետո եղել է ամեն ինչը, դա պետությունն է, պետության մեջ ես ասում եմ, ես զզվում եմ բոլոր դավաճաններից, ով որ ես պետության հողույի ջրի վրա ձեռքը բարձրացնի, ես այդ մարդկանցից զզվում եմ. Չի կարելի, մարդը հետացող է, մնացող չի, հողն է մնայուն արժեքը. Եթե մարդը սաղ է սիրում այրա հայրենիքը, ինք իրա կյանքն էլ պտի այդ հայրենիքի համար։ Մենք էլ եմ ասում, այդ գործը, որ եղել է այդ ամեն ինչը, մենք չենք կարել, որ հարստանանք, չենք կարել, որ լավ բան անենք, չենք կարել եսի մինչ։ Այդ 92 թվին դաժե Ղանդելյանի տղեն դատարանում ասեց այն ժամանակը, իշե թե չէ, որ ասեց ես այս տղերքի հետ բան չունեմ, իրանք չլինեին ուրիշներ ընելու։ Այսինքն մենք դա ոչ մի բան չունենք, հասկանում եք, իսկ Ղանդելյանի տղու հետ ես ասում եմ, եթե աստծո վստահ ազատեմ, մեծ սիրով կհանդիպեմ, կնստեմ խոսեմ։ Դե վարորդի տղան այսքան հետ եմ ասում, այսքան որ ասում եմ, վարորդի տղեն թո իմանա, որ իրա հորը իրա քեռին է սպանել, ոչ թե մենք։ Եթե ինքը մտելատես կեղտոտ, սրիկա, դավաճանական գործերի մեջ այդ երեխուքի հետ արի իրան շոֆեր, սարքի իրան նման դավաճանի թոդներ կողքը։ Այդքան վստահին, որ կարային այս պետությունը դավաճանեին, ամեն ինչ անեին ու ազատ մնային։ Նու անի անայնիվ այս մոտիվները այս այդ հիմա հորը, որ հիմա դու շոշափում ես, իսկապես այս քան տարի ես լուսաբանել եմ քոդատական գործը։ Ես այսքան ժամանակ չեմ ուզեցել խոսալ։ Ես հանդիպել եմ նաև քեզ, բայց սա առաջին ներքին հոգեքի։ Չէ, ես այսքան ժամանակ չեմ ուզեցել խոսամ, ես միշտ ասել եմ տղայա, թո չիմանան, այն իրա հետի տղերք էլ թո իմանան, դավաճանի համար են եկել դատարան, եթե իրանք երես ունեն, բարեկամ ունեն, միջև 92 թիվ իշկան ֆիդային մեռել է, 50% իրա այդ Սուքյասյանի պատճառով է մեռել։ Ես չեք հիշում, կրվում էինք ամեն ինչ, այդ դրանից հետո սաղ փոխվավ մեր մոտ, փոխվավ սաղ, ինձ համեմատում է, ասում եմ, Նարի Հունանյանի հետ, բայց իրա հերը դաշնակ այլ է, Նարի Հունանյանը սպանել ազգային հերոսների, մենք լիկվիդացրել ենք ազգի թշնամուն։